Ինքնասպանություն գործած 21 տարեկան Ջուլիետա Կարապետյանը սովորում էր մանկավարժական համալսարանում։ Դեպքից հետո մամուլում հրապարակվեցին նյութեր, որոնք ինքնասպանությունը կապում էին նրա ավարտական քննության հետ։ Ջուլիետան 4 տարի հաջողությամբ համալսարանում սովորելուց հետո չէր կարողացել հաղթահարել պետական քննության շեմը։ Եթե ասել է 4-րդ կուրս, ուրեմն առաջադիմությունը նորմալ առաջադիմության է։ Այս տարի բուհը մոտ 3000 շրջանավարտ է ունեցել, նրանց 10% դիպլոմ չի ստացել։ Մանկավարժական համալսարանի բանասիրության ֆակուլտետը, որտեղ սովորում էր նաև Ջուլիետան, այս տարի պետք է ավարտեր 60 շրջանավարտ։ Պետական քննության ժամանակ նրանցից 20-ը կտրվել էին։ Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանում դեպքի հետ կապված մեկնաբանություններ չեն տալիս, միայն նշում են, որ ավարտական քննությունը մայիսին է տեղի ունեցել։ Տեղի ունեցել ողբերգություն, մահացել է 21 տարեկան աղջիկ։ Որևէ մեկնաբանություն, որևէ ինչ-որ եզրակացություններ անելը, դա իսկ մեզ շատ անհարկի է։ Հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի հատկանիշներով, այն է ինքնասպանության հասցնելը։ Քնչական կոմիտեում կատարվում է քննություն, մշակվել են աշխատանքային վարկածներ, ձեռնարկվում են քնչական գործողություններ ինքնասպանության կոնկրետ պատճառները պարզելու համար։ Գրիգոր Հարությունյան, Արեգ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։